Այսօր դեկտեմբերի 5-ին ամենայն հայոց հայրապետն ընդունեց 40 օր առաջ մեր եկեղեցում ձեռնադրված 9 քահանաների։ Նրանց 40-օրյա պահեցողության շրջանն ավարտվել է և դեկտեմբերի 4-ին նորաուց քահանաները տարբեր եկեղեցիներում մատուցել են իրենց առաջին պատարակը։ Աննկարագրելին է տեղի ունենում և դու ինքդ չես պատարակող, այլ Տերը ինքն է քո միջոցով պատարակվում, իսկ 40 օրերի հետ կապված ասեմ, որ մենք անցկացրեցինք բավականին թեթև աղոտկով, շփումներով, դասընթացներով։ Բարի ավանդույթի համաձայն մինչև նոր նշանակումները նորին սրբությունն իր հայրապետական օրհնությունն ու խորհուրդներն է տալիս քահանաներին։ Խորհրդային բռնաճնշումների հետևանքով հայ ժողովուրդը կտրվել է իր հոգևոր ավանդներից, չունի խորեգիտելիք եկեղեցական կյանքում իր պարտականությունների ու իրավունքների մասին, նշեց հայոց հայրապետը։ Հասարակությունն ունի իր պատկերացումները եկեղեցականի մասին, դրանք հաճախ վեհ են ու բարձր, հետևապես ձեր վարքը, գործն ու կենցաղավարությունը պիտի համապատասխանեն մարդկանց սպասումներին, ասաց նորին սրբությունը։ Հայրապետը հորդորեց քահանաներին լինել բարոյական բարձր նկարագիր ունեցող և աստվածապաշտ անձի լավագույն օրինակ հավատացյալի համար։ Խորհուրդ տվեց ծնկի չգալ դժվարության առջև, կարևորեց սերը ծառայության ու ժողովրդի նկատմամբ։ Այսօր պարզ դարձավ նաև քահանաների ծառայության վայրը։ Հայրապետի տնօրինությամբ Տեր Նարեկ քահանա Անտոնյանը նշանակվեց Շիրակի թեմում, ուրախ է, որ ծառայությունը կբերի ծննդավայրում, հարազատ միջավայրում։ Մեր ժողովուրդը շատ պահանջկոտ է, և եթե դու աշխատասեր մեկն ես, ուրեմն դժվարություն չի կարող լինել, դա մեր բնակավայրում։ Տեր Եղեշե քահանա Նուրիջանյանը նշանակվեց Արարատյան թեմի սպասավոր։ Ասում է, աշխարի որ կետում էլ, որ ծառայության ուղարկվի, ուրախ կլինի։ Ծիսական հմտություններ և մնացած հոգևոր կարողությունները ինչ խոսք կարևոր են, բայց առանց սիրո ոչինչ հնարավոր չի գործարկել և շարժման մեջ տնել։ Տեր Սահակ քահանա Սահակյան իր ծառայությունը կշարունակի Գևորգյան հոգևոր ճեմարանում։ Այստեղ նա դասավանդում էր Աստվածաշնչի պատմություն և Սուրբ Գրքի մեկնություն։ Բաբախող սիրտը, մայրաթուրը և աշխատել ծառայություն բերել այնտեղ, որ ապագային է միտված, բավական պարտավորեցնող է և նաև հոգևոր մեծ լիցք է հաղորդում։ Մյուս քահանաները նշանակվեցին Ֆրանսիայի, Արցախի, Արարատյան, Գուգարած, Կոտայքի թեմերում։ Հայոց հայրապետը բարի ընթացք մաղթեց նորաուց քահանաներին, հորդորեց առաջնորդվել ազգային շահի գիտակցությամբ։ Անուշ Առաքելյան, Գևորգ Ավագյան, եկեղեցական կյանք։